Վստահ եմ, շատերիդ մոտ էլ կա այս խնդիրը։ Նայ, այն որ գալիս ես, դուռը այսպես բացում ես, քեզնից դավոլնի, նստում ես, կողից ընկերդ էլ ա նստում, սենց խոդ ես տալի ավտոն, մեկ էլ էս փեջերի մեջից այնց հոտ ա գալի, ընկերդ մտածում ա դու հոտ հանեցիր։ Այ տենց վատ հոտերի դեպքում, որ ուզում ես ազատվես, վերցնում ես էս 3000 դրամ, բացում ես կրիշկեն, էս շլանգը հանում ես, դնում ես տեղ, մանրակրկիտ ցույց եմ տալի, նայ, վայ, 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 չէ, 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 չէ։ Այ սենց։ Վայ, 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 վայ։ Այսպես մտցնում ես տե, ցավը տանեմ։ Ու այս փրփուրը այսենց սխմում ես, նայ։ Ահա, արի մոտիկ։ Մինչև այն դեից դուրս գա, նայ, փրփուրը, հեսա դուրս ա գալի։ Այսպես կեղտը բերում ա, ցավը տանեմ։ Ու այդ տհաճ հոտերը, մոտերը սաղ վերացնում ա, ընկերդ է տպավորություն չի կարծում, էլի, որ դու ես հոտ հանել, նայ։ Նայ, իստե ինչ ա բերում, ը։ Ջոգում եք։ Դրանից հետո արխային միաստում քշում ես, ցավը տանեմ։ Նժդե ավտոշոփ։